Օրեր առաջ հայտնել ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում լույս աշխարհ է եկել մոդել Լիլի Մորտոյի դուստրը։ Վերջինիս Լիլի Մորտոն տվել է Ավրորա անունը։ Մոդելը հենց առաջին իսկ օրվանից ինստագրամյան հարթակում հրապարակումներով է հանդես գալիս, ցույց տալով իր երեխաների եւ դստեր հանդիպումը, ինչպես նաեւ ամուսնու եւ դստեր ջերմ հրապարակումներով էր հանդես գալիս։ Այսօր էլ Լիլին ինստագրամյան հարթակում նոր տեսանյութ է հրապարակել, որտեղ նա չի կարողանում զսպել իր արցունքները։ Երջանկության արցունքներ են, ինչպես փաստում է մոդելը։ Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ասեցի, քանի տոլմա փաթաթելու ընթացքում մի քիչ ժամանակ ունեմ, մի երկու բառով իմ յայայի նոր տեսահոլովակի մասին խոսել։ Նախ ուզում էի ասել, որ 2 օրում կես միլիոն դիտումը դա արդեն շատ լավ արդյունք է։ Իսկ ովքեր չեն դիտել, խնդրում եմ, մտեք իմ YouTube-յան ալիք, լայքեք, կոմենտեք, ինչու չէ նաև subscribe եղեք։ Ուզում եմ անցնել բուն թեմային։ Հիմնականում մեկնաբանությունները շատ լավն են, շատ շնորհակալ եմ բոլորիդ արձագանքների համար, բայց բոլոր սոցիալական կայքերում կան քննադատական կոմենտներ, որոնց հիմնական բնույթը այն է, որ ինչու ես չեմ երգում ինչ-որ լուրջ երգեր, ինչու միշտ ինչ-որ թիթիզ, ոչ լուրջ, անլուրջ երգեր եմ երգում։ Սիրելիներս, լուրջ երգեր, այսինքն ինչ եք ուզում երգեմ։ Թամամ աշխարհ պտուտ է գա, հա, տենց երգեր երգեմ, թե Ave Maria։ Ուզում եմ հասկանալ, այդպիսի լուրջ երգեր եք ինձանից սպասում, թե օրինակ ինչ որ ադրբեջանա, թուրքական կլկլոցով ինչ որ երգեր, կամ չգիտեմ ինչ որ մուղամ, ինչ եք ինձանից սպասում, ուզում եմ հասկանալ։ Շատերդ ինձ սկսել եք ճանաչել հումորային ասպարեզից, եւ այդ իսկ պատճառով ես այդ նույն թեման շարունակում եմ նաեւ իմ երգերի մեջ։ Հետո ուզում եմ հասկանալ, ինչի եք պարտադիր ուզում, որ բոլոր երգիչ երգչուհիները լինեն իրար նման, թե արտաքինով, թե երգերի ոճով, չգիտեմ, ինչու պարտադիր պետք է բոլորը իրար նման լինեն։ Ես անում եմ այն, ինչը ինձ դուր է գալիս եւ ինչը ես սիրում եմ։ Եթե մարդիկ կան, ովքեր հումորից հեռու են կամ հումորից զուրկ են, կամ սիրում են կյանքում միայն ենթադրենք տխրել, չգիտեմ, սենց դրամատիկ տրամադրության մեջ լինել միշտ, եթե իմ հետ կապված ինչ-որ պոստ եք տեսնում, ուղղակի թերթեք եւ անցնեք։ Ես այս տարի երազանք եմ պահելու, մի շատ կարևոր երազանք, որ մանավանդ մեր սիրելի հայրենակիցները, մեր սիրելի հայ ազգը միմյանց հանդեպ լինի բարի, կամեցող եւ հանդուրժող։ Այսքանը։ Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ճիշտն ասած չհասկացա, թե տոլմայի վիդեոն ինչի այդպիսի մեծ աժիոտաժ առաջացրեց։ Շատերը մտածում են, ես ոչինչ պատրաստել չգիտեմ, ասեմ, որ ես ամեն ինչ անում եմ եւ ամեն ինչ պատրաստում եմ։ Հիմա ուղղակի ուզում եմ խոսել տոլմայի մեկնաբանությունների մասին, բլինչիկ փաթաթելով, կարդալ թոփ կոմենտները, մի խոսքով այդպիսի պոզիտիվ տրամադրություն հաղորդեմ ձեզ։ Սիրելիներս, նախ կյանք, վիդեո եմ նկարում։ Նախ ասեմ, որ մեկնաբանությունները կարդալուց տրամադրությունս շատ-շատ բարձրացավ, չնայած իմ տրամադրությունը միշտ շատ բարձր է, եւ նշեմ, որ նոր տեսահոլովակս, Յայա երգից տեսահոլովակը 5-6 օրում հավաքել է 1 միլիոն դիտում, դա շատ լավ արդյունք է։ Մեկնաբանությունները կարդալուց մի բան հասկացա, որ սիրելիներս, առաջինը, մենք չենք լսում իրար ընդհանրապես, ուրեմն ես խոսում եմ մի բանի մասին, իսկ մեկնաբանությունները ընդհանրապես այլ բանի մասին են։ Ես այդպես հասկացա, որ մենք ընդհանրապես լսելու ընդունակություն չունենք։ Ուզում եմ, որ բոլորս աշխատենք այդ մի բանի վրա, որ սկսենք լսել իրար։ Երբ որ մարդը ինչ-որ տեսանյութ է նկարում, առաջինը լսենք, թե նա ինչ է ուզում ասել։ Հետո արդեն նայենք, թե տեսանյութի մեջ ինչ է կատարվում։ Երկրորդը, մենք ընդունակ չենք ընդունել մարդուն այնպիսին, ինչպիսին կա։ Մեկնաբանությունների մեծ մասը, եւ այս մեկնաբանությունների եւ տեսահոլովակի մեկնաբանությունների մեծ մասը դրա մասին է։ Մենք չենք կարողանում ընդունել մարդուն այնպիսին, ինչպիսին կա։ Երբ որ մենք հասնենք նրան, որ մարդուն ընդունենք այնպիսին, ինչպիսին նա կա, կարծում եմ, մեր մոտ շատ բան կփոխվի։ Ընդհանրապես ոչ միայն մեր ազգի մոտ, այլ նաև ամբողջ աշխարհում։ Լոլո, ինչ ա եղել։ Այ մաչկաս։ Ինչ ա եղել, ասա։ Հա, եւ երրորդ ուզում էի ասել, որ ով է ասել, որ եթե ենթադրենք 90%-ը կամ 99%-ը մարդկության անում է մի բան, իսկ մի տոկոսը այլ բան, ուրեմն այն մի տոկոսի արածը սխալ է։ Ոչ, սիրելիներս, մի հատ որ լավ մտածեք, միգուցե հասկանանք, որ 99%-ի արածն է սխալ, ոչ թե մի տոկոսինը։ Այդ 90%-ը կամ 99%-ը ընտրություններին էլ չէ գնում։ Մի խոսքով, ուզում էի ասել, որ եթե ենթադրենք ես տոլման փաթաթում եմ շատ մեծ, սիրելիներս, այնպես չի, որ ես չգիտեմ, որ տոլման կարելի է նաև փոքր փաթաթել կամ տոլման պետք է փոքր փաթաթել։ Ուղղակի ինձ մեծ է դուր գալիս, ես այդպես եմ սիրում անել, ինչպես կոմենտների մեծ մասում էր գրված, որ մեծ եմ փաթաթում, որ միանգամից մի հատ ուտեն ու կշանան, էլի, համ էլ դա մի քիչ սենց բան, аферист խոդ է, էլի, հասկացաք։ Մեծ փաթաթում եք, միանգամից մի հատ ուտում, կշտանում են, մի 50 հատ չեն վերցնում, էլի, այդպես։ Այս էլ իմ բլինչիկները։